ետե պատրաստվի մի հատ կարճ նայեմ խցանում կա թե չէ։ Հա, այն կողմից է։ Տպավորությունը ամբողջ Երևանը եկել է կենտրոնաբանական այգի։ Մեգնացի։ Ողջույն։ Ողջույն։ Գեցե մայիսի մեկը։ Այո։ Նշվում է, Երևանում նշվում է։ Են այնտեղ երկում էին, պարում էին։ Դե հա, այդ կենտանաբանական այգին միշտ։ Բայց Սովետի վաղթ ամսի երկուսին էին գալի, որտև ամսի մեկին շկերտ էր, չէ՞։ Այո, այո։ Հիմա երկու օր են գալիս, հետո էլ մայիսի 9-ին կգան, չնայած։ Լավ։ Մայիսի 9-ը խաղաղության օրը, ու չգիտեմ ինչի։ Հաղթանակի օրն էր, համ մեր, համ ամբողջ Սովետով, 45 թվի պատերազմի, 41-45։ Այդ ինչ էր գիտես, այդ։ Շուկա են գնում։ Այո։ Մենք մտնենք շուկա ու հետո իջնենք Հանրապետության հրապարակ։ Հանրապետությունում չի, Շահումյան հրապարակում։ Հա, Շահումյան, հա։ Լավ ասեցիր, գնալու էր Հանրապետություն։ Այնտեղ հեռու չէր ջրից։ Գայի բողոտը։ Արդեն տես, թե ինձ թված հաճը, թված, որ արդեն դեղնում է, կանաչը։ Ես ես սերմերն են, այն ասա գետինը դրանցիցը։ Այդ առաջ չկար, չես ենց բում, ես կամ սերին, մեր ամբողջ բակը, բմբուրները են, դա հիմա ինչ-որ սերմեր ուղղակի։ Բամբուրները սրա էս ծառերից էր, բայց սա ուրիշ է։ Չէ, դա ուրիշ ծառ արմիկի։ Մեկին 20-ը պակաս։ Ներխուժեցին Գայի բողոտը։ Ասում եք էլի, նայեք, սովետական փողոց։ Ինչ լավ մտածված շահկանաչի իրատեղը։ Շենքերը խորքում։ Նոր փողոցներից երևի մենակ են բուլվարն կարելի համարել, շատ թե քիչ նորմալ։ Սիզոնսը չէ։ Հա։ Ու վերջ։ Իստեղ Շինարարների փողոցը, ես փողոցը, եսին Դավիթ Հաշենի փողոցները։ Շենքերը սիրուն են, տկեղ են, ինչ են, բայց քաղաքաշինություն ա զգացվում։ Երբ ենք հասնելու ուտեղ։ Հետաքրքիր է, որ շենքերի որակը անհամեմատ լավացել է, բայց փողոցների որակը ապրանք են բերում դրսերից, դրա համար լավացել է։ Քարը մեր նա իհարկե, բայց ապրանքից բացի տեխնոլոգիաները բանը շատ արագ սովորեցին։ Բենզինի գինը նույնն է, 490 ռեգուլարը։ Ու կուրսենք Մյասնիկյան փողոցը, եթե թույլ տան։ Այստեղ ավելի վերև մեքենաներ են կանգնած։ Այսքան ոտով գնում են, պատկերացնում ես։ Հլա ներքևն էլ կլինի։ Այո։ Ես ինձ գոնե ներքև են ընչնում, իսկ ընդեղից վերև են բարձրանում։ Այստեղ էլ տուն գնալուց են վերև բարձրանում։ Հա։ Անց
Սախի մասին է խոսքը, ժողովուրդ, կենդանաբանական այգի են։ Ճիշտ ասած, աջ կողմն էր մեքենան, նայում էին կանգնած ձախ, բայց աջ կողմն էլ է շարված։ Մի խոսքով մայիսի սկիզբը կենդանաբանականի օրերն են։ Ավոյանի վրա ենք, Գորյունը կտրենք, Արարատ Եգանյանին, ողջույն Արարատ ջան, ողջույն, և շատ շնորհակալություն ինֆորմացիայի համար, այդ մենակ ես գիտեմ ինչքան թանկ ինֆորմացիայի, որտև երեք գիտես ինչքան մարդու եմ հարցրել, ես ինչա, այն ինչա, ոչ մեկը գաղափար չուներ, նույնիսկ այդ վերելակի մոտի տղան կարգին չգիտեր, կիսատ պրատ, մի խոսքով Արարատը սախ հարցերը մեր լուծեց երեկվա։ Ու հասնում ենք մեր գլխավոր հրապարակին Հանրապետության, այո, շատրվանները միացրել են։ Բայց են գլխավորը չկա, տես։ Շամը մեկին մտանք։ Ու Վազգեն Սարգսյան փողոց։ Ես շատրվանն էլ են միացրել։ Դե մայիսի մեկա, ինձ թվում է Վարդանյաններն էլ են միացրել արդեն։ Հա։ Դու հիմա նայա այստեղ միտեղ մեքենայի տեղը։ Ճիշտ ես։ Ես հավաքվել եմ։ Բայց մենք հլը կանգնելու տեղ պետք է գտնենք անայդ։ Այն դեր են մեքենան այն ուրվա։ Մասկվիչը։ Արմ, ընդեղ չեր է, ու։ Դե գնում ենք էլ ես ինչ։ Ուղեղ է գնում։ Ոնց որ թե թթի ծառերն էլ են մի քիչ կտրտել, չէ՞։ Հա։ Հա, ավելի մեծ էր ստվերը այստեղ, շատ էր ավելի։ Չէ, լողացող չկա, բալեշիկներ կան, բայց… Դեռ շուտ է հալա։ Շուտ է, իհարկե։ Հիմա մի 27 աստիճան է։ Այսօր մի քիչ ավելի հով է, ոնց որ քամիացում էլի։ Հա։ Չէ, հետո ժամը։ Շուտ է մեզ համար, ժամը մեկն է էլի։ Հա, ճիշտ է։ Շատրվանները կան, վերեխը կլիքը… Շլավն է այս վերևը։ Հաջան։ Վերևը շլավն է ծառերից։ Սվոտ ոնց էր հայերին։ Ամ կարևային զոնա։ Ջուրը բոլոր տեղեր ինչ մաքուր է, չի առաջի օրերը լինում։ Ջինջ։ Դու երեք օր է Էլվինա Մակարյանըս լսում, անայդ։ Այո։ Արևից իրանքչունըս դժգոհելու, որտև ինքա անընդհատ էդ Արևի կարոտի մասին երգումը, ոնց է Երևանյան Արևը կարոտում, էլ մի ցերի անց թեման։ Շատ լավն էր, շատ լավ երգչու էր, շատ, շտ ասեցին, նման էր երբեք չի լինի։ Վարդեր… Ու ինչ սիրուն է,
բուրմունքչկա, բայց շատ սիրում են։ Սալվին գրեշ է եվ հաբուրմունք էլնում։ Աշնանը, այս էլ դեղի հելա։ Հանայի տարի քանի մեկենաները չեն գնացել։ Լավ Ստեղից հետո ուր են գնալու շքերթով։ Ես լրիվ մարշրուտը չնայեցի, բայց վերջում գնալու են են SSSR, էլի Սեբաստյան։ Այն որ գնացինք։ Այո։ Սիլոտկա կերենք։ Երևի էստեղ այդ տղան։ Դե ամեն մեկը իր մեքենայի տերը։ Հայաստանի ավտոմոբիլային ֆեդերացիա։ Սա սկսել ենք էլ է։ Ես չի սկիզբը։ Ես բայշը լավ ուշից եմ։ Այսօրը։ Գիտես այսի այդ աշա, այսի սենց պտում է կարես, այսի մեկը Պորշը, հա։ Այո։ Հանայիտը կարթաց։ Ես իմ որ թվի։ Աջան։ Սիրոն մեքենաներ կան, հենա են կարմիր եմ սիրոնը, սա հիմի սլնային եղնիկը։ Հա, բայց եղնիկը դաղալություն չէ, սա 21-ի վրա չէ եղնիկը։ Հապշի հա, երևի դե իրանք են էլ ապտեղ։ Հա, ծունինք հա, ծունինք հա կոչվում։ Երևի, բայց լնային շներ Այդ սիգնալն է նվարկը։ Այդ սիգնալն է նվարկը։ Ուազ։ Ուրալսկի ավտամոբիլնի զավոտ։ Դե ասա ես ինչ մեքենա է, դու գիտես։ Ինչ։ Ես մեքենան դու պտի իմանաս, ինչ է։ Եղել ես իրանց։ Հա։ Թե սանա չի։ Չէ, մինի։ Մինի ինչ է։ Մինի կուպերա Զարմացա որ ասիրել եմ դրա համար։ Ինչ թվաց են BMW-ի բաներից, պատմություններից։ Այս էլ 24-ը դες։ Ինչ Google-ա մաշինա է։ Էս ի՞նչ է դրած։ Հավոր է եկավ։ Այստեղ եղնիկա, տես։ Ռեպարս։ Այդ այս արևը անգնում, բան չեմ տենում ես անիտորի մեջ։ Լավ, նա երևի նոր են էլ, սուտքի ներկել, նարել էլ։ Հանց այդ ասում, ճունինգ։ Թույնինգ են արել, թույնինգ։ Ու դարելա թույն ավտո։ 407, հա մասկրի չես է համարի։ Հա, 407, 12-ս էլ կար։ Ես էլ զապիկը, նույնիսկ զապն ասիրուն, չէ, զապարոժիսն էլ ասիրուն։ Հա, դեղը մարդում մարդում են սիրուն, կարում։ Հլտես մեջը ինչ սարկած, ակուրատ նվի, ես զապի ամենալավ է, ես ռուչկեն էր, ես մարդելը մի քիչ փոխելա, փոքր կլոր ռուչկա է ինդնում, նես տպավորություն Գագոյն չէ զապարոժից։ Գագոյնը սրանից չէր, մի քիչ նորից էր։ Հա, սա հիմա։ Էսը վանա այդ։ Ես կարող եմ Ռոլս-Ռոյսը։ Էսը վանդ է, եղնիկա։ Չէ, եղնիկ չի։ Տիկինա։ Ինչ ֆիրմա է, ինչ է գրած։ Այդ չկա գրած ոչինչ։ Չէ, կա ինչ որ նշան, բայց ես չեմ ճանաչում։ Այս արևի տակ չի լնում նկարել։ Չեխոլով։ Ինչ մեկեն է տղեք։ Պակարդ։ Պակարդ, որ թիվա։ 30 սրանք բաց։ Այո։ Չէ, մասը օգտագործելի չի տալու։ Չէ, մենակ շոֆերն ունի, տակ է։
Այսինքն։ Ուս, չդաջի բագաժն։ Չամփրու գիտերով։ Շատ լավն է, բայց 30 կիլո հետ տեսք չունի, չէ՞։ Հա։ Հետ տեսք չունի։ Այս դուրը նա ի՞նչ, հետաքրքիր էս կողմը բացվում էլի։ Հետևի դուրը։ Չնայած որ առաջինն էլ է սենց բացվում, սկզբից տենց էին անում։ Ակերի։ Հա, հələ հայլին։ Էս ապակին էլ վանա հալում, նայի անա այդ արշևի ապակին։ Ինչ։ Արշևի ապակին։ Ստեյնց մեզ նկարի։ Դուր ես եկավ ես մեքենա։ Չնայած ես սև մեքենա չեմ սիրում, բայց գեղեցիկ ասեմ։ Այո, ես էլ զիմը։ Զիմը ваше հետաքրքիր կլներ ներսը, որտեղ սենց նստարաններ ունի, բացվում է։ Ինչ յուղի բանն ապը, դրա մեջը պարտեր ու պապլավա կա։ Լավ։ Էս կամ բան չենք հասկանում։ Ես որտեղից եք ձեր գերը։ Աջան։ Ամերիկայից եք առը։ Ակերի։ Եկա ողա մեկը վերել աշտեղ առել է։ Վերանորոգած է, բայց սա վերա զապչեստիկն է։ Հա։ Ոչ մի բան չկա։ Հարազատ, հա։ Իսկ ես կինով է գիտենք ես անի վրա։ Ես կապոտի վրա։ Եղնիկի տեղը զբաղացրել է։ Так, зим. Դենա չայ կա Արմեն։ Զիմը կա, բայց չայ կան կա։ Այս զիմը լավ կներ է, մի հատ ներսը տենայինք։ Համա խմբենք, մի պայքարի շուրջ։ Զիմը ձերն է, ներողություն։ Չէ։ Ջան տղայա։ Ոչ մեկ։ Այո, խոսում եմ։ Կարո՞ղ է զիմնել ա ձերը։ Ձերն ա։ Մի հատ որ խնդրեմ, չեիք բացի են նստարանները, որ կան, է, որ դուրս են գալի։ Էդի չբան է։ Այս ա զիմը։ Հա։ Այո։ Հա։ Ես մի անգամ ամառանոց եմ գնացել, ես նստել ենք։ Ձեզ մոտ էլ ա սախ հարազատ, ինչ որ կա չկա։ Հա, լրիվ։ Լրիվ։ Որ թվի ա։ 55։ Պատկի ասում եմ ինչքան գործ է կարևորան, չէ։ Բայց լավն ա։ Շատ։ Բենզինի ծախսը հարցնեմ, թե տենց հարցեր չեն տալի։ Բենզինի ծախսը։ Ինչքան լսես այնքան կվառի։ Դեմ չի, հա։ Ոչ մի քանակի։ Համելու բան լինի։ Համելու բան լինի։ Ինում են, հա, արագ սիրանները, որ հասնեն։ Հա, ահա, ինչքան ալնի հակը խմի։ Այո։ Դեմ վաղ գինն էլ տենց էր, որ խմում ա խմի, չէ, ինչ կա, 7 կոպեկ էր, չէ, ոնց որ, թե դրա ինձ էժանել է եղը, բենզին է, շնորհակալություն ձեզ։ Ես ինչ որ վիրձի խոտ է։ Ջիպա, ջիպա նայդ։ Ջիպա, այո, գնաց։ Էլա, վելիա։ Էսա չայ կատան այդ։ Բրագից իսկ մենք, չէ։ Դավիթ, Արիշ, դեն 03-ները տեսակ, ես ինչա։ Հա, ժիմը չունի, հա, էսով էր չայկա, չայկան չունի, տես։ Բացովի նստարան, տեսար նրա մոտ ոնց էր։ Դե չայկա այն տենց բան պետ չի գալի։
Ամեն կողքերը շատ լավն է։ Դավիթը դիտում է սարանը։ Չագրա Chevrolet։ Այ։ Երեք ուշադիր։ Էս չայկա չէ՞։ Փաստորեն չայկան քխել են, անե։ Հեսա գրած է։ Քխել են, հա, Chevrolet-ից։ Ենքան որ շփոթեցինք։ Չայկան կարող է ձերնա։ Չէ, չէ։ Չայկա Chevrolet։ Chevrolet, հա։ Հայ չի իմանում։ Շատ նման են թխը։ Դժվար Chevrolet-ն չայկայից թխած լինի, չէ՞։ Բայց լորն է։ Ուտոզը չի հանջելու։ Այո։ Էս սովետականը ոնց էր անել։ Հա։ Դավիթ մեջն է։ Զիսնա, զիս։ Զիս։ Դավիթին է Ստալին։ Այո։ Որտե՞ղ է։ 47 թվի։ 47 թվի զիս։ Շատ սիրուն է, իսկ մեծ է։ Ստալինը սենց մեքենայով էր, հա, մանգալի։ Խիստ։ Բայց այս արշևի դրոշակը լավն էր։ Դրոշը։ Ինչա, ուր է դրոշը։ Ա, այս է։ Ա, այս է։ Աստղով, ամեն ինչով։ Այս է գրած է զիսը։ Զիսը։ Завод имени. Այս ինչ փիս արևը, հեչ բան չեմ տենում, գիտես ինչ եմ նկարում։ Էս Ford-ը, հա, ոնց որ։ Այո։ Ես մի շարք բաց ենք թողը, գիտես։ Ա, մեջտեղը շարք։ Ա, այդ Ford էր, լը ներկը ինչ ներկա։ Սա Ford-ը, հա։ Ներկը, բայց ինչ թվում է ինչ-որ նոր ներկա է, վախցած ներկ։ Ապա ներկը նորոգած են, ոչ մի հին բան հանդիպեցի։ Այս լավ գույներ են ներկում, զապերը։ Սա են մեքենայից չէ, որ ներներ է ծախում հրապարակում։ Հա, էլի, հա, այս առաջին Zaporozhye-ն է։ Այս մեկն էլ Ստալին չէ, Գիտլերն էր, հա, երևի։ BMW-ը ոնց որ հələ նշանը։ Իսկ ես BMW-ի գործարանը։ Հա, BMW-ն։ Ես էլ 64 թվի Ford Mustang։ Ես օգնեցի անայդ։ Շնորհակալություն։ Ես էլ սենց իզյաշնի Opel-ը։ Երկու տեղանոց է։ Այս ինչ Opel-ը հարգի է։ Լավն է, չէ՞։ Լավն է, օրանջակարի, ալկարի։ Այո։ Ես մի շարքը մնաց, հա։ Են մեկն է մեր նայենք են դռները որ բացվում է։ Այնտեղ մեր։ Այս զապերը ինչ շատ են։ Հա, զապերը շատ են։ Բայց բոլորը նա լավ տեսք ունեն։ Ան դե բոլորը իրեն օրոքված են։ Հա, հայլին էլ հետն է, հա, բարձանում դրան հետ։ Ինչա գրած։ Ինչ մեքենա է։ Սամադենկա։ Համաձայն։ Ահա, տենց լրիվ, հա։ Մաթեոսյան, հա։ Պապանաց է։ Պապինար։ Ռաֆիկ անունը։ Անունը Աշոտ ու Հենդո։ Հա։ Լաուրիատ 1981 թվի։ Հա։ Իմ ժամանակ մի հատ էր, դե չեմ սխալվում, Ռաֆիկ էր անունը։ Ես էլ ժիսը, վսյո, անայդ, ես անջատեցի։ Այո, մի հատ էր ինձ այստեղ կնկարեց։ Ես էլ անջատվեցի։
Արևի տակ, հա։ Արևը ոչինչ, աչքերս է շատ ուժեղ։ Լարված ես։ Ան չի էր հում մանիտորը նչ։ Ստեղ հեղինակի որդին, հա։ Պապայի անունը ոնց է։ Հենրիկ Մաթևոսյան։ Հենրիկ Մաթևոսյան, այո։ Մեքենան պատրաստել է 1980 թվականից քշվում է։ Ահա։ Հեղինակ արդեն չկա, ես իրա որդին եմ, ելել եմ ցուցահանդես ներկայացնել։ Այո։ Ձեր որդիներն են, հա։ Այո։ Ձեր որդիներն են։ Աստված պահի։ Մեկ էլ Ռաֆիկին ձեր պապան շատ լավ գիտեր, հա, իրա։ Շատ լավ։ Հա։ Ու մեր ընկեր Միջանելա այս գործի մեջ մասնակցել։ Մասնակցել։ Բակիները ո՞վ է հիմա սարքում։ Հիմա չեն սարքում, հիմա արդեն սարքել էին հետո։ Հա։ Իրան քարացին վերջը 93։ Զապարոժից մնում է Զապարոժից։ Դե՞ս է հաջողություն։ Ստեսուն ձեզ։ Ժապերը հավաքվեցին մի գծի վրա։ Այո։ Օրինակ ինձ բոլոր շատ են բերնած։ Աղմուկ էին դրել այ մարդ։ Դե ճիշտ սիրուն գույն։ Երևի արդեն շարժվում են, հա։ Գնանք մանացային SSS կլուբի բացումն է։ Ոնց բացումն է։ Կլուբը շուտվանից բաց է։ Չէ, կլուբը ինչ-որ բաց է, բայց որպես կլուբ չի բաց, էլի։ Հա, հա։ Որպես ժամը քանիսին ընդեղ պետք է առնեք։ Չեմ կարող։ Չգիտենք։ Դեվի բանին։ SSS-ը Վոլգա էր, չէ։ Դե ընդ է տաքսիներ բան էին 5 կանգնած։ Հա, Սիրահարան, հա։ Ես հենց լավ հասցրեցի։ Ես հենց այդ կաջիլակ, հա, այդ։ Ոտ, մոյան, չէ՞ դա քի մեքենա։ Հա։ Լավնա։ Սպասի կարդան ինչ ա դրա։ Սպանոս։ Սպանոս Լուիզա։ Սպանոս Լուիզա։ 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 Միրոպե իսպանական, հա։ Հա։ Ինչ ասում, որ թվի է։ 30 օլի 30 բան։ Այո։ Քիչ մոչի երկար։ Ոս վերջում լավ լավ։ Բայց իսպանական մեքենա չի լսի։ Մալուսա ուտոպա։ Մա հակեր հետ ծեցա հասկում եմ։ Հա, ենել բաննա։ Հասկուիչ։ Հաղթապիտի էին, չէ ասում։ Հա, իմաստից։ Հա, այն ամենայինն է, այսինքն իմ իմացածից ամենայինը։ Կարողա դրանից առաջել է եղել։ Բայց ձևափոխել է իհարկե, ես։ Մասկվից 400։ Ուտի դուսարկած անամերսը, բա։ Փողոցներում երբեք չենք տեսնում։ Այ դա չէ՞ դակի։ Երևի ափսոսում ենք շատ։ Քաղաքը փոքր։ Հետո բենզին շատ է ցած։ Երևի, հա։ Էս են մասկիչներ։ Էս կամ Սարյանի վրա։ Հա, հա, ճիշտ է, դա։ Սարյանի վրա։ Շա, անա այդ գնացինք մի հատ հով նստարան գտնենք։ Շատ սիրուն է, բայց ինձ գիտես ինչն է դա, իրանք առանձին չեն գնալ, շքերթով են գնալու, այդ պահը լավը կլիներ։ Ես մասկվիչ են փոքր է։ Ես 400 է։ Այո։ Որը, այդ կոֆես մալակո մայդա։ Հա։ Շատ գեղեցիկ է։ Մասկվիչ 400 է։ Մեկը կարմիրն եմ հավանում։ Դե մեր ժուլին կարմիր է, չէ՞։ Հաճելի բան է, բայց։ Այո։ Միջոցառում։ Ինձ հետաքրիր է, իրանք բոլորը իրար հետ են շարժվելու։ Շքերտով ոնց է լինելու։ Որտե՞ղ մերկո մեքենա ոնց որ գնաց, չէ՞։ Դե հենա որ ստեղ ենք։
Այդ Ռաֆոն անա այդ որը էլի նման մեքենա էր սարքը, մի ճանելեր մասնակցում էր ընկերը։ Ուրեմն ինքը մի հատ պատմություն էր պատմում այն ժամանակ։ Ահագին աղոտ եմ հիշում, բայց լրիվ այդ ռեմարկի են տրի տավարիշը, որ կա է, երեք ընկերները, լրիվ այդ ոճի պատմություն էր, բայց մի քիչ տեղական սպեցիֆիկայով։ Դե պատմի լսեն։ Մի հատ այնց մեքենայա, ուրեմն ինքը տրասայով գնում է, մեքենան ինքը իհարկե մոտորը բանը սախ փոխել է, հզորացրել է, փոքր մոքր մեքենա էր էլի, ու քշում է մի հատ վրացի է, կարծեմ Ferrari-ով, գալիս է զորում է Ռաֆոին, Ռաֆոն գազ է տալի, գալի կողքով թռնում անցնում է, ու մի քիչ դանդաղացնում է, մի խոսքով լրի ոնց որ այդ ռեմարկի մոտ, մի քիչ դանդաղացնում է, վրացին գալի անցնում է նորից, Ռաֆոն նորից գնում է, արագ կողքով անցնում է, վերջը այդ վրացին սիգնալ բանը սկսում տալ, որ կանգնի էլի, կանգնում է Ռաֆոն, սա դուսագալի մոտենում է, մի խոսք ասում, պրադայ։ Էլի Էլվինային հիշեցի այդ մի խոսքից, երեկով էր պատմում, Գրիշա Աղախանյան ասում, չգիտեմ ես ինչի արժանացա այդ երջանկությանը, որ ինքը ինձ ընտրեց էլի դուետով երգելու, ու զանգեց ասեց, արի։ Հրացեր եմ, հա։ Այս լավ հովտեղ կտանկանը այդ։ Այո։ Լավ է էլի քաղաքը ճանաչել։ Իհարկե։ Դու նույնիսկ նստարանի տեղը գիտեիր։ Նամանավանդ էս իմ էլի մասերնը, ոնց են ասում, մայլաները։ Թաղերը, մայլեքը, ես իմ, են մի նստարանի երկել ավելի լավ էր, բայց ընդեղ խորը կնացում եք, ճամփրուկով։ Բայց մենք մտածեցինք, որ իսկական մարդ չէ նենց ասում։ Հա, նենց քարած է, ճիշտ է։ Նենց դեղնած մի ձևի։ Երկուսանց ինգա, շարժվելու վաղթն է ժողովրդի, այո, գնում են, շարժվեցին, Վարձանան երևի հրապարակով մի հատ կպտտվեն, հետո Մալաչա, Սավեցկի Սայուզ էր կոչվում, հիշում եք, գնացել ենք, Անահիտն էլ որ տաքսիստի դեր է խաղում, վերջացավ, հիմա կոչվում է Մանկական այգի, Բեյրութի փողոց ու Վարդանյանների շատրվանները, հենց ես տույք չի միացանք, միացրել են թե չէ։ Են ջիպը ինչ է, պճացրել է։ Սոլիդ մեքենաները չեն գնացրել։ Մեկը Ստալինիններ, չէ, հետևը զիմնը, են մեկն է ջիպնը, չէ, շատրվանները աշխատում են ժողովրդ, հենց բարձր չի, ծածրը մի քիչ, բայց աշխատում է, Սիսը գնաց, կապոտի մեջ լիքը գործ արեց,
շարժվեց դրոշակներով, այսինքն մի դրոշա երիտասարդներ են գնում, էլի փչացով։ Ես էլ Խորենացի փողոցն եմ։ Գեղեցիկ այգի է, բայց տեսակ հովտեր նստելու համար գնացինք այնտեղ։ Են մի այգին Ազգեն Սարգսյան փողոց, 3:20 րոպե, ու գնում ենք Փարիզյան սուրճ հանդիպման։ Այո, գիշեր Սարյան փողոցի վրա մայր ու դուստր հանդիպեցինք, այ իրանց հետ պայմանավորվել ենք։ Լիոնից է։ Այո, ինչ նա սիրում։ Վարդերը։ Անայիդ, կառավարության շենքը թողած Վարդեր։ Գնացինք ու Նալբանդյան փողոց, Հայ ժողովուրդ հրապարակից գնում գալիս են։ Իսահակյան փողոցով սլանանք, անգործ քաղաքը ես սլանանք։ Սերմերն են, հա։ Սենց բան չկար առաջ։ Բայց հետաքրքիր է, որ այն բմբուլները չկան։ Բմբուլը բաներից է, բարդիներից է, իսկ սա ուրիշ ծառերից է։ Այո, մտանք Աբովյան, հիմա գնանք դժվարին հարցնից ենք կանգնելու Փարիզյանի կողքերը։ Ինչ լավն է, աչքերն են բանա կապուտը, հա, հա, նրանք շատ լուրջ է, շատ լուրա։ Դավիթն էլ էր մի անգամ Բաքում սենց բանի մեջ թողել ենք, կալյասկայի մեջ, հետո Լևոն անցավ, Բուլդոյանը մոտեցավ մամայիս, ասում է շատ հետաքրքիր երեխա է, հանճարեղ է լինելու, հնենց ուշադիր նայում է ծառերին, ամպերին, ասում է, ես հենց երեխա չէի տեսել։ Երիտասարդի հետ ծանոթացանք, Լևոնն է, իսկ մեր հյուրերը, մեր նայողները ողջույն, Լիոնից են, են երիտասարդն էլ Լևոնը։ Ո՞նց եք, լավ ենք։ Ինչ լավ բուրմունքա գալի ասում։ Ահա, սենց բուրմունքա ստացել Անահիտը, ձեզ շատ շնորհակալություն, Վարկյան, Վարկյան եկաք։ Դե պատմեք, մի քիչ։ Նախ ներկայացեք։ Անունը ես, եկել եմ Լիոնից։ Ահա։ Երևանում, ծնվել եմ Երևանում, բայց փոքր վաղվանից արդեն տեղափոխվել եմ Ֆրանսիա, 12 տարեկան եմ։ Հա, երբ որ տեղափոխվեցիք։ Այո։ Ո՞ ձեր մայրիկը։ Մայրիկն է թող ներկայանում։ Աննա։ Աննան։
Եվ երկու դուստր, երկու դուստր մեկ ոգի։ Ա, ասենց, հա։ Ինչ լավ կազմ եք հավաքել։ Լավ է գործերը Լիոնում։ Լավ է։ Շատ լավ է։ Երեխաները սովորել են, ավարտել են բարձրագույնը, ամբիստրատուրան, տղաս ինժեներ է։ Ահա։ Երկու աղջիկները բանկային համակարգում են աշխատում։ Այո։ Դուք չեք աշխատում։ Իս թորնիկների գործը։ Չկա թորնիկ։ Դեռ մի աղջիկը նոր ամուսնացել։ Փոքր է տղան, հա, երևի։ Փոքր տղան է, բայց արդեն 30 տարեկան։ Ոչելի է, որ սկիզբի իհարկե ծանր էր շատ, չէ, նոր որ գնացիք։ Շատ դժվար է, շատ։ Ես նույնիսկ եկավ մի պահ, որ ուզնեի հետ գալ Հայաստան, մինիմում անպահովում եմ աստանց, չտորում, ոչ շուված, ոչ անպում։ Այսինքն կայացած երկիր է, էլի։ Այո։ Մենք հիմա դրան ենք ձգտում, մի կերպ դառնանք կայացած, մինիմալ գոնե։ Իր ձեր գեղեցկուի աղջկան ստեղ չեն փորձում փախցնել տղաները։ Դե լավ, շնորհակալություն շատ, մենք վայելենք մեր հանդիպումը։ Հարիզանից հրաժեշտ տվեցինք, ուրախ ուրախ եկանք, մենանք մեր մեքենայի տեղը, միած սև մեքենայա կանգնած։ Ստեղ ուրեմն կարմիր գիծը մինչև ստեղը, բայց ես մտածելով, որ ստեղ մի վաղ անցում էր, այդ ժամանակ պարզան չի է կարմիր գիծը մինչև ընդեղ, բայց անցումը վերացրել են, ես իմ չսիրած պարիսպը դրել են, առանց զգուշացնելու, առանց զանգահարելու, ես ընդեղ 20 մետր ներքև նստած, եկել են էվակուատորով տարել են, դե հիմա պետք գնանք, ես իմ որտեղ գտնենք, ոչ մի հեռախոս չեն վեկանում, ասում են զբաղված է օպերատորը, մի խոսքով չեղած տեղը ընկան քաղաքի մեջ, հիմա մի հատ տաքսի գտնենք գնանք։ Ծովակալ Իսակովի փողոց, հասկացակ արդեն մեքենայով ենք, ընդեղ մի հատ մարդ եկավ ինձ հենց հետո անել, սպիտակ դեմքը, ասմա, լսեք, ասմա, Զաքյանի վրա մի վարկյան մտա դեղ առնեմ, դուս եկա մեքենաս չկա, մի հատ զգուշացրեք, մի հատ բան արեք, ես գիտեմ գողացել են մեքենաս, ասմա, պենց բան։ Լավ են մարդը նստացեր, ասեց է ձերն էր, մի կեզ համարոշ տարան։ Այդ մարդը չրներ, մենք չգիտեմ ինչ վիճակի մեջ, զանգես տալի չեն վերցնում կամ զբաղվածա, այդ համարը որ տվեցին երեխեքը, ովշմ։ Լավ է, գոնե մի անգամից տվեցին, արձանագրություն գրեցին, 20,000 դրամ տուգանք, բայց ես պետք բողոք եմ, այդ սխալ տեղ էր լրիվ, այդ կարմիր գիծը իրանք են մեղավոր, պետք է երկարացրած լինեին։ Սրանք ասում են, մենք դրա հետ կապ չունենք, մենք երկու ժամ լուծել ենք այդտեղ կանգնելու համար, երկու ժամ են փող եմ լուծել, դե, թե լավ կյանքը հիմա, այս ինչ լավ ծառեր են այս կանաչները, այստեղ էինք ուզում էլ է ներգայինք, որ չհասանք։ Հա, շատ լավն էին, կանաչը լավն է, այս չէ։ Ծառերի համար չէ, անայդ, մենք Կոջոյանի դպրոցի համար էինք։ Հասկանում եմ։ Մի հատ էլ աչքդ գցի, կարուցել ինչի էր, ամբողջը պլատակները, շենք չկա բաբշե։ Չ հաճելի չէր երկեր։ Առողջություն և խաղաղություն։ Սենց թունելից դուրս գանք ուլիս, լուսավոր ճանապարհ լինի։ Սա է մեր երազանքները։ Ահագին տխուր պատմություն էր, գիտեք, ժամանակ անցավ երկուսել ինչ-որ առողջական վատ, անահիտը կոնքրետ պարկաց է հիմա,
որտեվ ստրես էր էլի ահագին ուժեղ, ինչի համար հեչ բարշի։ Եվ որ մեքենայի համարով հանգիստ տարան վերախոսով, մի հատ զանգտան զգուշացնեն, որ տարանք գոնե, որ մենք չմտածենք, մենք այդ մեծ ծաղկե փունջով մոտենում ենք, մեքենան չկա, տեղը ուրիշ մեքենա է կանգնած։ Բնականաբար առաջին միտքը, որ գողացել են, որտեղ ոստիկանները ինչի պետք առանց զգուշացնելու եկալ են տանեն։ Էլ չասած շուկայի ծախ ուտելիքները մեջը, ուղղը մեքենայի փաստաթղթերն էլ։ Հիմա ուզում ենք ոստիկանություն զանգ տանք, որ հայտնենք, որ մեքենան չկա, կորել է։ Այդ համարը էլ չի պատասխանում, օպերատորը ասում է զբաղված է, սպասեք նստպահությունը, ոնց որ սաղ քաղաքով մեքենաները գողացել են։ Վերջը լավ է, մի հատ մարդ հանդիպեց հանգարճակի Աբովյանի վրա, ասում է այդ ձերն էր սպիտակը, ասում եմ հա, ասում է կես ժամ առաջ էր, մոտեցան 5 րոպե էլ չտևեց, կպցրեցին ու տարան, ասում է։ Այդտենց ժողովուրդ, ոչ զգուշացնել, ոչ բան, հիմա այս մեր վազ զգալու համար ով է պատասխան տալու, չեղաց տեղա այ մարդ, մարդկանց ես էլ ասում եմ միշտ առողջ, սենց ոստիկանության հետոնց առողջ մեն ասա, չէ կատակին, բայց անայիտը պարկած է կոնկրետ հիմա այս րոպեին, չգիտեմ, մի հատ Մարգարիտ այդ խոսանք դատի տանք, լավ, գնամ, դնամ YouTube։